Մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին, իսկ այսօր կզրուցենք Քարահունջ հայագիտական հասարակական կազմակերպության նախագահ Նանա Հերունու հետ։ Ողջույն Տիկին Հերունի, շնորհակալ ենք մեր հարցազրույցի հրավերն ընդունելու և մեր տաղավարում հյուրընկալվելու համար։ Բարև ձեզ, շնորհակալ եմ, որ հրավիրեցիք։ Տիկին Հերունի, թերևս մեր հարցազրույցը սկսենք Պարիս Հերունու ժառանգության մասին խոսելով։ Այժմ ինչ վիճակում է Հերունու մեծ աստղադիտակը։ Հերունի մահից հետո իր ինստիտուտը, որը ինքը ղեկավարում էր, ռադիոֆիզիկական չափումների գիտահետազոտական ինստիտուտը փակեցին և ընդամենը մի բաժին թողեցին չափագիտության ինստիտուտի ներքո։ Նաև ինստիտուտի պալիգոնում արագացի լանջին գտնվող աստղադիտակը, մեծ անտենան, որը Հերունու անունն է կրում, նույնպես անցավ չափագիտության ինստիտուտի մոտ։ Եվ բացատրեմ, որ այդ ինստիտուտը ոչ մի կապ չունի ռադիոֆիզիկական չափումների հետ, հա, ինքը չգիտի ինչ անել այդ դիտակի հետ, ինչպես տնօրինել, ուղղակի իրանց բալանսի վրա է։ Եվ կոնսերվացված վիճակում էր տարիներ շարունակ, նա չէր գործում։ Հիմա կան մարդիկ, ովքեր ուզում են վերազինել և նորից աշխատացնել այդ դիտակը, որովհետև մետաղական մասը շատ լավ վիճակում ա գտնվում, ուղղակի զուտ ավտոմատիկայի կառավարման այդ համակարգերի մասը, եթե վերազինվի, նա կարող է նորից աշխատել, բայց այս մեր կառավարությունը ինչ-ինչ պատճառներով խոչընդոտներ է ստեղծում, որպեսզի դիտակը նորից աշխատի։ Քանի որ ես անձամբ չեմ զբաղվում այս հարցով, ավելի ընդլայնվել չէի ուզենա։ Լավ, եկեք վերլուծենք, ինչ է իրենից ներկայացնում Քարահունջի աստղադիտարանը։ Քարահունջի աստղադիտարանը դա մեգալիթյան հնագույն կառույց է, կազմված է 223 մեծ քարերից, որպեսզի պատկերացում ստեղծվի, դա հաշվառված Հերունի կողմից 223 քարե, որոնց բարձրությունը 0.5 մետրից մինչև 3 մետր է և մինչև 10 տոննա քաշ ունեն քարերը։ Իրենք ուրեմն կառուցված են անգղի համաստեղության տեսքով, քիչ հետո ես ավելի կմանրամասնեմ դա։ Դա բացահայտել է արդեն Հերունուց հետո Վաչագան Վահրադյանը, մաթեմատիկոս, կենսակիբեռնետիկ։ Դա շատ հետաքրքիր է։ Եվ այսինքն, սենց կոպիտ ասած, խաչի տեսքով։ Եվ ունի հարավային, հյուսիսային թևեր, ունի և մեջտեղում գտնվում է ըստ Պարիս Հերունու արևի տաճարը։ Դա և գիտական և ծիսական կենտրոն էր և խոշորագույն ուսումնական կենտրոն էր, ինչպես համարում էր Պարիս Հերունին։ Իսկ ինչու որոշեցիք զբաղվել Քարահունջի աստղադիտարանի աշխատանքներով։ Ոչ մի կապ չունեի աստղադիտարանի, Քարահունջի աստղադիտարանի հետ, բացի նրանից, որ 90-ական թվականներին իմ հայրս հետազոտել է այդ կառույցը, այսինքն ինքը կազմակերպել է մի քանի գիտարշավներ, որոնք շաբաթներով այնտեղ գիշերները լուսաբացին, տարբեր տեսակի դիտումներ, չափագրումներ են արել, հետո դա անալիզ է արվել և ինքը Հերունին 4 գիտական աստղագիտական մեթոդներով, անկախ իրարից մեթոդներով եկել է նույն արդյունքի, որ Քարահունջը առնվազն 7500 տարի առաջ ակտիվ գործել է, բայց կառուցվել է շատ ավելի վաղ ժամանակներում։ Եվ ես, ինչպես ասեցի, կապ չունեի, ինչ-որ անմիջապկան կապ չունեի Քարահունջի հետ, բայց 2018 թվականի օգոստոսին համացանց ընկան լուսանկարներ, տեսահոլովակներ, առայն, որ ուրեմն պեղումների անվան տակ, այսպես ասեմ, ինչպես հետագայում մենք հաստատեցինք,
հնագետները, հանձինս հնագետ Աշոտ Փիլիպոսյանի, որը ղեկավարում է արշավախումբը, պեղումների անվան տակ քարերի հիմքերն են քանդում, այսինքն քարերի տակ փոսեր են փորում, ինչը վտանգի է ենթարկում։ Դա ամեն մի մեգալիթը, դա ճշգրիտ աստղադիտական գործիք է, և նա չի կարող, չեն կարող թույլ տալ, որ նա մի փոքր անգամ տեղաշարժվի, իրա միտքը կկորցնի այդ կառույցը, ինչին հենց ձգտում են ոմանք, հա, դրսի գումարներով, գրանտերով ուղղորդված, միտումնավոր փորձում են ոչնչացնել մեր հնագույն պատմությունը, խեղաթուրել այն, որովհետև նրանք բացի ամեն ինչից համարում են, դա ասում են, որ դա միայն դամբարանա դաշտ է և ոչ մի այլ նշանակություն չունի, այսպես։ Դե ես չկարողացա անտարբեր մնալ այս իրավիճակին, ես և իմ որդին, այսպես մեր շուրջ ստեղծվեց տենց խումբ ակտիվիստների, իսկական հայորդիների, այսպես ասենք, ну ցանկացած հայի պիտի անտարբեր, հայ պիտի անտարբեր չլինի այսպես իրավիճակին, որովհետև դա մեր պատմությունն է, դա Քարահունջը ամենա, եթե ոչ ամենա, կարելի ասել հին կառույցն է Հայաստանում, ես քիչ հետո դա կփաստեմ, դա ոնց որ մեր ծննդյան վկայականն է, որը եթե քանդվի, մենք չենք ունենա պատմություն, չենք իմանա ով ենք մենք, ինչին ձգտում են որոշ ուժեր։ Եվ հա, մեր այս խմբի շուրջ էլ ստեղծվեց մի մեծ այսպես հանրային շարժում, տասնյակ հազարավոր հայեր և Հայաստանից և դրսից սատարում էին և մինչև հիմա սատարում են մեզ, և կարող եմ ասել, որ ի շնորհիվ մեզ այդ շարժմանը, որպեսի աղմուկ բարձրացեցինք, մենք ամիջապես սկսեցինք տարբեր գործողություններ, ահռելի աշխատանք հատարվել ես 2.5 մոտ 3 տարվա ընթացքում նախարարության հետ, որովհետև դա Քարահունջը պատկանում է այդ պատմամշակութային արժեքների պահպանման պոակին, որի գիտքարտողն է ուրեմն Աշոտ Փիլիպոսյանը, և նաև նրան սատարում է հնագիտության տնորեն, ինստիտուտի տնորեն Պավել Ավետիսյանը, և նախարարության պոակնել պատկանման նախարարության է, ժամանակ մշակութի, հիմա այդ ամեն ինչի նախարարությանը, և բանակցություններ, դրսի կազմակերպությունների հետ, ՅՈՒՆԵՍԿՕ, ԻԿՈՄՈՍ և այլն, մենք սկսեցինք շատ ակտիվ գործունեություն, և ի շնորհիվ այդ շարժմանը մեր առ այսօր չի շարունակվել պեղումներ այն օրվանից, իրենք, և մենք թույլ չենք տա երբևիցե, որ դա շարունակվի, քանի հնագիտության ոլորտը, պատմագիտության ոլորտը տնորինում են նման կարգի, ուրեմն անձնավորություններ, բայց չի շարունակվում, բայց դա քիչ է, այդ փոսերը, որ լուսանկարներում դուք կտեսնեք, այնտեղ ամբողջ քարի երկայնքով մի 25-30 մետր խրամատներ է փորված, ինչը վտանգի է ենթարկվում, այսինքն երկու ձմեռ անցել, անձրև, ձյունը այդտեղ գալիս, պատկերացրեք, որ դա քայքայվում է, և դա շատ մեծ վտանգ է, որ քարերը կարող են տեղաշարժվել, ինչը չի կարելի թույլ տալ, դա պետք է ամրակայել, բոլոր կա եվրոպական ուրեմն հնագիտական կոնվենցիա, որը Հայաստանը վավերացրել է, կան որոշում ՀՀ-ի, կա օրենք համապատասխան, կա այդ նույն արգելոցի ուրեմն կանոնադրություն, այդ բոլոր ուրեմն փաստաթղթերի մեջ արգելվում է, երբ որ դու պեղում ես անում անգամ, գնում ես, ինչ որ ժամանակա, որ հետո նորից պիտի գաս, դա պիտի փակվի, ձևեր կան, դա ամրակայվում է, փակվում է, թե կուս ժամանակա, որ չփչանա, չկայքայվի, ոչինչ, ոչ մի նման բան Քարահունջում արված չի։ Մինչ ձեզ ով է զբաղվել Քարահունջի աստղադիտանի աշխատանքներով, ինչը ձեզ չի բավարարել, որ որոշել եք դուք զբաղվել այդ աշխատանքներով։
Դե մենք այսպես ասած ստիպված եղանք անգամ 1 տարի առաջ մի քիչ ավել ստեղծեցինք Քարահունջ հայագիտական կենտրոն հասարակական կազմակերպություն, որի ուրեմն մեր հիմնական խնդիրներից մեկն է Քարահունջի պահպանումը, բայց մենք նաև հետազոտում ենք պահպանումը, ենք զբաղվում այլ հնագույն ուրեմն մեր ժառանգություններով, մասնավորապես Սև Սարի Քար, եթե լսել եք, գոյություն ունի, այնտեղ էլ կա աստղադիտական համալիր Սև Սարի լանջին, դա ենք ուսումնասիրում, և տարբեր էլի պլաներում կա ուսումնասիրել Հայաստանում շատ կա աստղագիտության հետ կապված ուրեմն հնագույն կառույցներ, որոնք սպասում են իրանց հետազոտությունների, և ուրեմն շատ ուրախալի մի իրադարձություն տեղի ունեցավ անցյալ տարի ամռանը, բյուրականի աստղադիտարանը և Հայաստանի ազգային ճարտարապետության և շինարարության համալսարանը համատեղ ուրեմն հուշագրի ներքո, կնքաց հուշագրի ներքո կազմակերպեցին արշավ դեպի Քարահունջ, մոտ 1 շաբաթ այնտեղ մենք գտնվեցինք, ես էլ էի մասնակցում, երջանիկ էի մասնակցել այդ գործընթացին, ես այսպես հավաքագրական, փաստագրական լուսանկարում էի, տեսագրում էի աշխատանքները, դա շատ մեծ նշանակություն ունի, որովհետև կատարվեց մի ահռելի կարևոր աշխատանք, տարբեր տեսակի չափագրումներ կատարվեցին, այնտեղ ճարտարապետական, 3D ֆորմատի եւ այլ եւ այլն, դա շատ կարևոր էր, այսինքն իմ Պարիս Հերունու արած աշխատանքից հետո դա երկրորդ, այսպես ասած, շատ կարևոր հետազոտությունները տեղի ունեցան։ Այսինքն կարող ենք ասել, որ դուք երիտասարդների համար նոր հնարավորություններ եք ստեղծում հետազոտություններ իրականացնելու համար։ Այո, արդյունքները կհրապարակվեն շուտով, բոլոր այդ չափագրման արդյունքները, և կլինեն հասանելի բոլորին, և ցանկացած գիտնական կարող է իր ուսումնասիրությունը անել այդ չափագրումների հիման վրա։ Շատ մանրամասն ուրեմն աշխատանք է արվել, այսինքն եթե վաղը 1 մմ-ի շարժում լինի որևէ քարի, մենք դա կիմանանք, հասկանում եք ինչ ճշտությամբ արվելա այդ աշխատանքները, և արդեն կան այդ աշխատանքների հիման վրա չափագրումների արդեն կան հոդվածներ գրված, և առաջի հոդվածը շուտով լույս կտեսնի, բայց դրա հիման վրա մենք մեզ մոտ մեր կենտրոնի ներքո ունեցանք արդեն սեմինար, դա վերաբերվում էր այդ առաջի հոդվածը Քարահունջի դիտակետերին, և մենք հուսով են, որ մենք և աստղադիտարանը բյուրականի, նաև ճարտարապետական և շինարարական ինստիտուտը, շինարարության կսատարենք, և ոչ մի դեպքում չենք թողի, որպիսի այդտեղ որևէ ինչ-որ վատ բան կատարվի և շարունակվեն նմանատիպ աշխատանքները, հուսամ, որ կշարունակվի նաև գիտական աշխատանքները այնտեղ, ասեմ նաև, որ մինչև անգամ արշավը աստղագիտարանի, բյուրականի աստղադիտարանի գիտաշխատող Հայկ Մալխասյանը արել էր ուսումնասիրություններ և հոդված էր հրատարակել առայն, որ Քարահունջը 32,000 տարեկան է, այո, և ապացուցել էր դա իր աշխատությունում, այսինքն այն փաստը, որ Վաճագան Վահրաձյանը ֆիքսել էր, որ Քարահունջը անգղի համաստեղության տեսք ունի, շարվածքը քարերի, և նա նայել էր, որ այսինքն աստղային երկինքը այնպես չի, որ անընդհատ նույնն է մեզ համար, մենք պարբերաբար տեսնում ենք տարբեր
աստղային երկինք եւ կա պրեցեսիայի օրենք, հիմա չխորանամ ինչ որ գիտական բաների մեջ, բայց հետ հաշվարկ են արել եւ նայում են թե ինչ վառ աստղեր կարող են անցած լինել եւ երբ մեր ուրեմն մեր վրայով, որ մեզ համար տեսանելի լինեն։ Եվ Վաճագան Վարաձյանը հետ հաշվարկ էր արել եւ գտել էր, որ 14,000 տարի ամենա ուրեմն համապատասխանում է, այդ էսկա ավելի շատ անգղին ընգնում է հենց ոնց որ իրար վրա, բայց մի թևը մի քիչ այնքան էլ չէր ընգնում, եւ Հայկ Մալխասյանը էլի հետ հաշվարկ արեց եւ 32,000 տարի առաջ այդ ուրեմն անգղի համաստեղությունը հստակ նույն տեսքով է գալիս, ինչպես մեր Քարահունջը։ Տիկին Հերունի, դուք զուգահեռներ տարել եք Քարահունջի աստղադիտարանի և աշխարհի տարբեր կետերում գտնվող նմանատիպ կառույցների միջև, և ըստ գիտական հետազոտությունների որն է ավելի հին։ Դե ինչպես ասեցի, տարիքը Քարահունջի և Պարիս Հերունին էլ իր գրքում «Հայերը և հնագույն Հայաստանը» նույնպես գրում է, որ 40, մոտ 40,000 տարի առաջ այդտեղ քաղաքակրթություն է սկսվել հայերի և սկսվել է Քարահունջի շինարարությունը։ Դրա համար և կան տարբեր հիմա ԴՆԹ-ի ուրեմն ուսումնասիրություններ, որոնք փաստում են, որ հայկական լեռնաշխարից է գնացել քաղաքակրթությունը դեպի Աֆրիկա, Եվրոպա, Լատինական Ամերիկա եւ այլ տեղեր։ Եվ ամբողջ աշխարհում, այո, դուք ճիշտ եք, կան նմանատիպ կառույցներ, որոնք ավելի երիտասարդ են, քան մեր Քարահունջը։ Առաջի հերթին բոլոր այդ կառույցները մի նույն նպատակ ունեն, աստղագիտական, այսինքն գիշերահավասարի, ուրեմն օրա տարբեր հատուկ ուրեմն օրերի ժամանակ դիտվելա, երբ այն արևը ծագում, արևածագը, լուսին տարբեր աստղեր են դիտեր այդ կառույցներից, պայծառ ամենաաստղերը, և դա օգնելա մարդկանց իմանալ, այսինքն դա օրացույց է, յուրահատուկ օրացույց է, մարդիկ իմանում են, երբ այս աշունը վերջացավ, սկսվեց ձմեռը, տարվա եղանակներն իմացել, երբ ցանեն, երբ հավաքեն այդ գիտությունը, այսինքն դա ստացել են դիտումների, երկարատև չափումների, ուսումնասիրությունների արդյունքում, այդ բոլոր կառույցները այդպիսի նպատակ ունեն, և նաև ծիսական, այո, որովհետև հնում այդ ամենը իրար հետ է եղել, այսինքն այդ քրմերը զբաղվել են գիտությամբ, ուսումնասիրություններով, աստղերով եւ այլն։ Իսկ այս պահին ինչի կարիք կա, որպեսզի գիտական աշխատանքներն ավելի մեծ թափով ընթանան առաջ։ Նու կարիքը կարելի ասել էնտուզիազմը կա մարդկանց մոտ, համապատասխան մարդիկ կան, եւ կարելի է եւ Քարահունջուն շարունակել հետազոտությունները, եւ այլ, ինչպես ասեցի, կան աստղագիտական այլ կառույցներ Հայաստանում, որոնք սպասում են իրենց հետազոտություններին, հիմնականում դա տրիվիալ գումարային ինչ-որ հանգանակությունների խնդիր է, որը մենք ինչ-որ արել ենք մինչև այս պահը մեր անդամների, ինչ-որ անդամավճարների, կամ որը շատ սիմվոլիկ է, կամ նվիրը, ու մեր հոգացել ենք ծախսերը մենք մեզնով, և այդ արշավը, որ ասեցի, բյուրականի աստղադիտանի, իհարկե իրենք են իրենց վրա վերցրել այդ ծախսերը, բայց նույն ճարտարապետական ինստիտուտի գեոդեզիստները, ճարտարապետները անվճար են այդ ամենը չարել։ Իսկ կադրերի խնդիր ունենք մենք այսօր։ Իհարկե ունենք, որովհետև շատ ցավալի է այդ առումով, որովհետև մենք շարունակում ենք դասավանդել այդ կարծրացած ակադեմիական ուրեմն պատմագիտությունը, որը չի համապատասխանում իրականությանը։ Նույն Աշոտ Փիլիպոսյանը, ի ցավս ինձ, դասավանդում է մանկավարժական ինստիտուտում
հայագիտության կարծեմ ամբյոնա ղեկավարում, տենց մի բան։ Այսինքն կերտում է ապագա պատմաբաններին իր տեսակով, հա, այդ Պյատրովսկու ուրեմն բաներն են, տեսություններն են, որ ուրարտուն Հայաստան չի եւ այլ եւ այլն, այդ մարդիկ շարունակում են տնորինել եւ գլխավոր դերեր խաղալ, ուրեմն եւ հնագիտության ասպարեզում եւ պատմաբանության, նույն ոչ մի գրեթե ոչ մի պատմաբան եւ հնագետ այս շարժման մեծ չէր սատարում։ Ինչու, որովհետև բոլորը կախվածություն ունեն եւ Ֆիլիպոսյանից եւ Պավել Ավաքյանից, որը ուրեմն նրանք ղեկավարում են եւ անդամեն կա նախարարության ներքո, ուրեմն այդպես գիտխորհուրդ, որը բաց թերթիկներ է տալիս, այսինքն դա իրավունքն է պեղումները կատարելու, եւ ոչ ոք չի ուզում զրկվի թե գրանտերից, որոնք նույնպես այս մարդկանց ուրեմն տիրապետության ներքո են, չեն ուզում զրկվել իրավունք ստանալուց, պեղել դրա համար, չեն բարձրաձայնում, այսինքն այս զրույցների անհատական, հա այս ինչ ա կատարվում, հա որ ա եւ այլ եւ այլն, բայց ոչ ոք չի ուզում բարձրաձայնել, հա, եւ այո, երիտասարդ կադրերն էլ իրենք սովորեցնում են իրենց տեսակով եւ իրանց տեսակետը, օրինակ, որ Քարահունջը միայն դամբարանադաշտ է։ Մարդիկ, ովքեր հետևում են ձեզ եւ ձեր հասարակական կազմակերպության գործունեությանը, ապագայում ինչ զարգացումներ սպասեն ձեր աշխատանքից։ Մենք ասեմ, որ մենք էլ ենք արշավներ շատ հետաքրքիր ուրեմն կազմակերպում ու մեր անդամների հետ, ճիշտ է, եւ նաեւ ունենում ենք շատ հետաքրքիր բանախոսություններ, գրեթե շաբաթը մեկ մենք հավաքվում ենք եւ լսում ենք շատ-շատ հետաքրքիր աշխատությունների վերաբերյալ, այսպես սեմինարներ, բանախոսություններ, եւ դա տեսագրում ենք, եւ Յութուբյան ունենք, ուրեմն էջ, հա, չենք հասցնում դա արագանել, որովհետեւ դա էլ մեր ինչ-որ ազատ ժամանակի մեր անդամների շնորհիվ արվում։ Շատ ուզում ենք ուսումնասիրել, նու կան օբյեկտներ, հիմա չեմ ուզում նշել, բայց եթե գումարային ինչ-որ միջոցներ հայթայթենք, մենք կանենք շատ կարևորագույն Հայաստանի համար հետազոտություններ։ Մի բան էլ կուզենայի ավելացնել, որ Քարահունջը, դու գիտեք Սյունիքի իրավիճակը եւ իշխանասարը այս վերջերս շատ շոշափվեց, ասեմ, որ իշխանասարի վրա կա շատ կարևոր հնագույն օբյեկտներ, որոնք անմիջական կապ ունեն Քարահունջի աստղադիտանի հետ, ավել չասեմ, եւ նաեւ այդ ճանապարհը, որ այսպես ինչի մասին խոսվում է, որ ուզում են բացել Սյունիքի միջով ճանապարհը, նա անցնում է անգեղակոթով, այսինքն դա 2-3 կիլոմետր է մեր Քարահունջից։ Տիկին Հերունի, շնորհակալ ենք բովանդակալից հարցազրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ հրավերի համար։ Իսկ ես հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք Քարահունջ հայագիտական հասարակական կազմակերպության նախագահ Նանա Հերունու հետ։ Կհանդիպենք։